Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ապրիլի 1-ին գրանցեց 8 կուսակցություններ եւ 1 դաշինք։ Այսպիսով մայիսի 6-ին նշանակված խորհրդարանի ընտրությունների ժամանակ համամասնական ընտրակարգով կպայքարեն Բարգավաճ Հայաստան ժառանգություն կուսակցությունները, Հայազգային կոնգրես դաշինքը, Հայաստանի դեմոկրատական, Հայաստանի կոմունիստական, Հայաստանի հանրապետական, Հայ հեղափոխական դաշնակցություն, միավորված հայեր, օրինաց երկիր կուսակցությունները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյան նարարկություն ներկայացրեց Հայազգային կոնգրեսի համամասնական ցուցակում գործարար Խաչատուր Սուքիասյանի թեկնածությունը գրանցելու կապակցությամբ։ Ակնհայտ է կարծում եմ, որ Հայազգային կոնգրեսի ցուցակումների դաշինքի ընդհանուր ցուցակումը ներկայացված թեկնածուի վերաբերյալ ներկայացված են թերի հաստատքը, քանի որ դրանցում բացատրվում է վերջին 5 տարում Հայաստանի հանրապետությունում մշտապես գնահատվելու վերաբերյալ տեղեկանքը, ուստի առարկում եմ որպես հանձնաժողովի անդամ մշտապես գրանցմանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ինքնաբացարկի դիմումներ են ներկայացրել 7 քաղաքացի, նրանցից 2-ը մարզպետներ են՝ Բարգավաճ Հայաստանից։ Խոսքը Վայոց Ձորի մարզպետ Սերգեյ Բագրատյանի եւ Գեղարքունիքի մարզպետ Նվեր Պողոսյանի մասին է։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը ԵԱՀԿ ԺՄԻԿ դիտորդական առաքելության ղեկավար Ռադմիլա Շեկերնիսկայի հետ երեկվա հանդիպմանը մտահոգություն է հայտնել ընտրացուցակներում Հայաստանից մշտապես բացակայող 100 հազարավոր քաղաքացիների անունների ընդգրկման առնչությամբ եւ առաջիկա ընտրությունների օրինականության ապահովման նպատակով հատուկ կարևորել է բացակա ընտրողների տվյալների մաքրումը։ Տեր-Պետրոսյանի համոզմամբ ընտրացուցակներում այսօր ընդգրկված են Հայաստանից մշտապես բացակա 700 հազար քաղաքացի ների անուններ եւ անցյալ ընտրությունների համեմատ այդ ցուցակը ավելացել է 185,000-ով, ինչը հակառաջնորդը համարում է ընտրությունների կեղծման գլխավոր ռեսուրսը։ Կոնկրետ ԵԱՀԿ ԺՄԻԿ-ը ինչպես է ապրականքում այդ հայտարարություններին։ Արդեն իսկ իրենց համար նորություն չէր, մենք այդպիսի տպավորություն ստացանք այդ հանդիպումից եւ կարծում եմ այս հարցը, որը ինչպես հայտնի է հարությանը, բարձացվել է միջազգային կազմակերպությունների կողմից նաև նախորդ ընտրությունների ժամանակ, կարծում եմ այս հարցը նրանք հետամուտ կլինեն, որ ինչ որ լուծում ստանան։ Մեր կողմից մեր բոլոր մարզային կառույցներին, արդեն շտաբերին հանձնարարական ենք տվել ամենայն մանրամասնության ստուգել ցուցակներում առկա անճշտությունները, ինչպես նաև գտնել բոլոր բացակա ընդրողներին, որպեսզի մենք կարողանանք կանխել իշխանության հանրապետական կուսակցության կողմից կատարվող ընդրակեղծիքները։ Այսինքն տուն առ տուն, հա, պիտի ձեր ներկայացնեն ստուգեն։ Բնականաբար մտահոգվելու ուտեզ մեծ առիթ չկա, որովհետև կուսակները հրապարակային եւ հրապարակվել են եւ այսպես դառնում է, որպեսզի տեսնեն, որ եթե որտեղ որևէ միտեղ կա անճշտություն, պատգամավորները այդ անճշտությունը հեռացնեն։ Կարծում եմ, որ այն խնդիրը, որը կան տեխնիկական բնույթի կարողանալի լինել, տարբեր հարցեր, բայց չպետք է տեխնիկական հարցերը քաղաքականացնել, բայց մյուս կողմից էլ պետք է հնարավորինս այնպես նայեն, որ մենք ընդդուրսան ունենանք ընդունելի դրատուսակը, որը ես չեմ էլ կասկածում, որևէ խնդիր չկա։ Տեղեկացանք, որ ընտրացուցակների ստուգումների անցկացում նաև Հայ հեղափոխական դաշնակցությունը, դաշնակցության բյուրոյի անդամ նախընտրական քարոշչության պատասխանատու Սպարտակ Սեյրանյանը մեզ փոխանցեց, որ առաջիկա օրերին ստուգումները կավարտվեն եւ ստացված արդյունքները կհրապարակվեն։ Ստեփա Սաֆարյան, դատախազություն եք ունել այդ ցուցակների ուղղացման փաստով, դուք կոնկրետ ինչպես եք մեկնաբանում այդ քայլը։ Սա միայն Ստեփան Սաֆարյանին չի, որ հետ աճկրում է, ես կարծում եմ ամբողջ հասարակության հետ աճկրում, ոչ մենակ ընդրափայքարի դուրս եկած, այլ սովորական մարդկանց, եւ կարծում եմ առաջիկայի մասնակցությունը կիմանա այդ տրամաբանությունը։ Բայց դուք այդ ընդրակերպի լուրջ վտանգ տեսնու՞մ եք։ Այսօր Հայաստանից բացակայում է 600-800,000 ընտրող, ոչ իրենց կամոք են բացակայում, եւ լցոնումները հիմնականում կատարվում են այդ 600-800,000 ընտրողների հաշվին։ Հիմնական հարցերից մեկը, որ մենք առաջարկում ենք, որ անմիջապես ընտրությունների ավարտից հետո 20:00-ին անմիջապես ընտրացուցակները, ովքեր որ մասնակցել են ընտրություններին, փակցրվի տեղամասերում։ Սա ուրեմն այս միջոցը օգտագործվում աշխարհի եվրոպական շատ-շատ երկրներում, եւ արևմուտքում, ամերիկայում եւ այլն։ Ընտրողների թիվը երբ որ ավելանում է, մարդիկ, դուք կարող եք ասել, մարդիկ կան, որոնք գաղթել են կամ Հայաստանում չեն,
բայց համաձայն եք իմ հետ, որ բազմաթիվ մարդիկ կամ մեծամասնությունը, ովքեր որ Հայաստանից գնում է թեկուզ արտագնա աշխատանքի, Հայաստանի քաղաքացիությունը չի հրաժարվում։ Կարող է իշխանությունը բացառել, որ այն մարդիկ, այն 100,000-ներ ստանդիմության, ովքեր որ գտնվում են Հայաստանից դուրս, այսինքն նրանք չեն մասնակցել ընտրություններին, նրանց փոխարեն չի քվեարկվելու։ Հավես ես արհեստական եմ համարում այս աջակցությունը, որ բարձրացրեցին մեր ընկերները անդիմադիր։ Իշխանությունը բացառելու է ցանկացած հակա ժողովրդավարական, հակա օրինական դրսևորում ընտրությունների ժամանակ, ընտրությունների նախապատրաստման ժամանակ եւ այդու։ Տեր Պետրոսյանի այսպես խիստ մտահոգությունը ինչով է պայմանավորվում, նա նաեւ կոչ արեց բոլորին իրենց ուշադրությունը հենց այս հարցի վրա սևեռել, նաեւ լրագրողներին, նաեւ միջազգային կառույցներին։ Ինչուսով եմ մտնում եմ։ Մարդ է, պետք է մի բան քննադատելու քննադատում է։ Հայաստանում առկա բնակչությանն առնչվող իրատեսական թվերի վերաբերյալ մեր հարցերին ի պատասխան ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի եւ ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Կույունջանը ելակետ համարեց 2001 թվականի մարդահամարի տվյալները, 2011 թվականին անցկացված մարդահամարի արդյունքը դեռևս մշակման փուլում է եւ այդ թվերն ըստ նրա դեռևս պատրաստ չեն օգտագործման։ Վերջին ցուցանիշները 11-ի տարեսկիզմը 3,262,650 մարդ, որից 18 և բարձր տարիքի բնակչությունը 2,522,252 մարդ։ Ոստիկանության տվյալներով Հայաստանում ընտրելու իրավունք ունեցողները 2,485,000-ից ավելին են։ Հիշեցնեմ նաև, փետրվարի սկզբին ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել էր մարդահամարի նախնական տվյալները, որոնց համաձայն Հայաստանում բնակչության թիվը ներկայումս 2,870,000 է։ Ուրեմն մարդահամարի ժամանակ, երբ որ մենք հաշվառումը իրականացնում ենք, հաշվարարները չեն հարցնում, դուք այստեղ գրանցված եք, թե գրանցված չեք, մարդը մշտապես ապրում է, նրա վերաբերյալ տեղեկատվությունը հավաքագրվում են մենք, եւ այդ մարդիկ որպես առկա բնակչություն են ներկայացել, իսկ բնակչության ռեգիստրում առկա են այն մարդիկ, ովքեր որ հաշվառված են։ 2012 թվականի ընտրացուցակներում ընդգրկվել են 359,614 ընտրողներ, որոնք ընդգրկված չեն եղել 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ կազմված ցուցակներում։ Իմ կարծիքով ընդհանրապես Հայաստանի բնակչության ամբողջ թիվը 2.5 միլիոնին չի հասնում։ Իմ ունեցած այսպես առանձին համայնքների համադրումները, պաշտոնականի եւ այսինքն որևէ համայնքի ունեցած իմ պատկերի 2.5 միլիոնը չի անցնում, եթե պակաս չի։ Ես անկեղծ ասած նույնիսկ չէի ուզենա այստեղ տեսնել այն քաղաքական միտումը, որ սա պահում են հենց ընտրությունների դեպքերի համար։ Իմ խորը համոզմամբ սրանք, այս թվերը բարձրացված պահվում են ընդհանուր բնակչության մեջ հուսահատության ֆոնը չխորացնելու համար, բայց դե հիմա արդեն ընտրությունը ինչու չօգտագործվի, դա չի։ Ինչ վերաբերում է ընտրացուցակներում պաշտոնական վիճակագրական տվյալների, ռեգիստրի տվյալների արտացոլմանը, Հրանուշ Խարատյանը ներկայացրեց իր անձնական փորձառությունը։ Իմ ամուսինը մահացած է, նրա բերումով 3-4 անգամ ընտրություններում նրա ազգանունը խնդրել եմ ջնջել, եւ ընտրությունից ընտրություն նրա ազգանունը շարունակում էր լինել։ Եվ հիշեցնեմ, պաշտոնյաների հորդորը, եթե ցուցակներում տեսել եք անճշտություն, բարձրաձայնեք, որպեսզի ընտրացուցակները ճշգրտվեն։ Будет затронута безопасность не только Армении, но и безопасность Азербайджана, учитывая, что в Азербайджане... Եթե տեղի ունենա վատագույնը եւ Իրանի նկատմամբ ռազմական ուժ կիրառվի, ապա դա կանդրադառնա ոչ միայն Հայաստանի, այլեւ Ադրբեջանի վրա։ Հաշվի առնելով, որ Իրանում բնակվում են երրակի ավելի շատ էթնիկ ադրբեջանցիներ, քան բուն Ադրբեջանում, այսօր այս մասին Երևանում հայտարարեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Հայաստանի իր պաշտոնակից Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ Մամլոյ Ասուլիսի ժամանակ, պատասխանելով հարցին,
ինչ հետևանքներ կարող է ունենալ տարածաշրջանի վրա Իրանի նկատմամբ ուժի գործադրումը։ Будет подвергнут риску и безопасность в региональном контексте. Դժվար է կանխատեսել, թե ինչպես Իրանի ադրբեջանցիները կարձագանքեն իրենց երկրի նկատմամբ ռազմական ուժի կիրառմանը, բայց եթե Աստված մի արած է այդ բանը տեղի ունենա, ապա կասկած չկա, որ կառաջանան փախստականների մեծ հոսքեր եւ այդ փախստականների զգալի մասը կհայտնվի հենց Ռուսաստանում։ Հավելելով, որ նման զարգացման դեպքում կվտանգվի անվտանգությունը ինչպես տարածաշրջանային համատեքստում, այնպես էլ ողջ արաբական աշխարհում։ Столько составляющих, что последствия предсказать трудно, ясно только, что они будут очень и очень серьёзными и негативными. Այստեղ այնքան բաղադրիչներ կան, որ կանխատեսել հետևանքները դժվար է։ Պարզ է միայն, որ դրանք կլինեն շատ լուրջ եւ բացասական։ Նույն հարցին ի պատասխան Հայաստանի արտգործնախարարը նշեց, որ Հայաստանը եղել եւ մնում է Իրանի հետ կապված խնդիրը միայն բանակցությունների ճանապարհով կարգավորելու կողմնակիցը։ Это Иран наша соседняя страна, и мы заинтересованы, чтобы не происходило применение силы или кроме как путём диалога и переговоров какие-то другие пути решения вопросов, касающихся Ирана. Երկու արտգործնախարարներն անդրադարձան նաեւ Ղարաբաղյան խնդրին։ Լավրովի խոսքով եւ Հայաստանը եւ Ադրբեջանը Ռուսաստանի հարևաններն են, բարեկամ երկրներ եւ ռազմավարական գործընկերներ։ Հետեւաբար Ռուսաստանն անտարբեր չէ Ղարաբաղյան խնդրի հանդեպ։ Մենք մեզնից կախված ամեն ինչ արել ենք, որպեսզի դադարեցնենք 90-ականների սկզբին տեղի ունեցող արյունահեղությունը։ Արել ենք ամեն ինչ, որպեսզի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն օգտագործի իր հեղինակությունն ու նպաստի այդ խնդրով անվտանգության խորհրդի բանաձևերի կատարմանն այնպես, ինչպես եւ պետք է կատարվեն ՄԱԿ-ի բարձրագույն մարմնից ցանկացած հարցով ընդունված բոլոր բանաձևերը։ Նշեց Լավրովը, հավելելով, որ ներկայումս Մինսկի խմբի համանախագահները իրենց գործառույթները կատարում են ազնիվ կերպով եւ երբեւե չեն նահանջել բոլոր կողմերի ընդունած սկզբունքներից, այն է հրաժարումը ուժի կիրառումից, տարածքային ամբողջականությունը եւ սեփական ճակատագիրը ընտրելու առումով ժողովուրդների ազատ ինքնորոշման իրավունքի հարգումը։ И эти принципы заключаются в необходимости отказаться от применения силы, уважать территориальную целостность и уважать право народов на самоопределение, на выбор своей судьбы. Գյումրիից այրամասային թաղամասերից մեկում բացվեց Օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային մասնաճյուղը, Վաղարավոտից այսօր պատրաստվում են ԲՀԿ առաջնորդի այցին։ Գագիկ Սարուկյանի այցի մասին լուրը շատ արագ էր տարածվել ու դեռ ժամեր առաջ բավականին մեծ թվով մարդ էր հավաքվել ԲՀԿ առաջնորդից որևէ օգնության ակնկալիքով։ Գագիկ Ծառուկյանի այցի պահին խառնաշփոթ վիճակ ստեղծվեց, բոլորը ցանկանում էին մոտենալ իրենց հարցով։ Գագիկ Ծառուկյանն ինչպես է գնահատում ԲՀԿ-ի շանսերը։ Շանսերը հարկավոր է սովորական մեր ժողովրդին ընտրողներին հարցնես, ընտրողները քեզ պատասխանը կտան։ Դե չէ ամեն մի քաղաքական գործիչ ինքնագովազդով սկսած սաղ զբաղվում օրենք ամենալավն է։ Ամենաճիշտ քաղաքական գործիչի կուսակցության գնահատականը տալիս է հանրությունը եւ ժողովուրդը։ Մի քանի րոպե Օլիմպիական կոմիտեի մարզային մասնաճյուղում մնալուց հետո շատ արագ Գագիկ Ծառուկյանը Թիկնազորի ուղեկցությամբ հեռացավ։ Այն իր դրսում ծրտին մի քանի ժամ հավաքվածները սպասում էին։ Այսօր Մաշտոցի այգի եկավ արվեստագետներից, գիտնականներից կազմված հերթական բրիգադը, որը փորձում էր ապամոնտաժել պուրակում տեղադրված կրպակները։ Ապամոնտաժման գործիքները ձեռքներին բրիգադի անդամները շրջում էին կրպակից կրպակ, փորձելով գտնել ոստիկանական վերահսկողությունից ազատ մի հատված, որպեսզի կարողանան հաղթահարել մետաղական արգելապատնեշները եւ ապամոնտաժել կրպակները։ Մարավան դուք ինքներդ տեսնում եք, որ ոստիկանության կողմից ընդհանուր տարածքը հսկվում է։ Մենք տեսնում ենք։ Ինչ ապատային, ինչ հրատապ վիճակային, ի՞նչն է պատճառ, որ այդպես ոստիկանությունը ընկելա ու ինչ որ մեկի շահերն է սեփական պաշտպանում հանրային շահերից։ Դրա պատասխան ունեք։ Չունեք։ Ուսումն դուք էլ ներկուս քաղաքացի եք։ Շուրջ 2 ամիս է այգում շարունակվում է պայքարը։ Երիտասարդ ակտիվիստները կրկին շուրջօրյա նստացույց են սկսել։ Անցած գիշեր մոտ 10 բնապահպան է գիշերել այգում։ Ոստիկանությունը արգելում է վրան տեղադրել չնայած մարդու իրավունքների պաշտպանի հորդորներին։ Մենք մեր ինստրումենտները արդեն ասել ենք, այս ամենը։ Լևոնի կամենի չէ սկսեց ասել։
մենք այդ բանը կանենք, եթե չեն ուզում քաղաքապետարանն անի, մենք կանենք։ Մեր հողն է, մեր դունն է, ինչպես ասում է նախագահը, ինչպես ասում է Սպիրկի նախարարը, իսկ դանը դիրություն են անում, ես էլ դիրություն եմ անում մեր հողի, մեր ծարին, մեր ջրին, մեր լեզվին, մեր արժանապատվության իվերջով։ Շատ կուզենամ, որ Վաղը, մեր եղբայրներից մեկը, իր համազգեստը հանած գա այս շորը հագնի, ասի ես այսօր երեք ընդեղ էի պարտադրված, այսօր էս ստիպված ես գործնեմ անում, որպեսի փրկենք մեր կանաչը, մեր երկիրը, մեր հողը, փրկենք։ Քաղաքը մերն է, ինչքան կարելի է քաղաքը ոտնահարել, որտեղ այս ծառերը ես տնգել եմ ջահել հասակին, երբ եղել եմ սովետական միության ժամանակ կոմիտական, մենք ենք տնգել այս ծառերը մեր ապագայի համար, մեր սերնդի համար, որ մեր երեխաները ազատ ման գան այս այգիներով, բայց ես հիմա Երևանում այգի չի մնաց։ Քաղաքապետարանն իր հերթին այգում բարեկարգման աշխատանքներ է իրականացնում, շինտեխնիկան քանդում է հին ճեմուղին, այգի են բերվել նոր սալիկները, որոնք պետք է տեղադրվեն ճեմուղու երկայնքով։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ թե ոստիկանությունը, թե բրիգադները պետք է հաշվելու լինեն նույն ժողովրդին։ Փակուղային չեք դեր գտնում այս իրավիճակը, կարծես թե երկու ամսից ավելի է որևէ նահանջ չի եղել քաղաքային իշխանությունը։ Ես կարծում եմ, որ առաջիկա գործընթացները բերելու է քաղաքացիական քաղաքական խաչմերուկի, եւ այդ խաչմերուկում թե այս թե նման բազմաթիվ էական պետական հարցեր իրենց լուծումը կգտնեն։ Մի հոգի են, մի արյուն, պատող ծառի նույն արմատ։ Նախընտրական շրջանում Վանաձորում բացվեց Լոռի մամուլի ակումբը, որը միակն է ոչ միայն քաղաքում, այլ նաև ողջ մարզում։ Տեղական Լոռի հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Նարինե Ավետիսյանը տեղեկացրեց, որ ակումբը բացվել է բացառապես հեռուստաընկերության միջոցներով և ոչ մի պաշտոնյա որևէ ներդրում չի ունեցել, ուստի խոսքի ազատությունը ակումբում երաշխավորված է։ Սա ասելիքի տեղ է, սա ճշմարիտ խոսքի տեղ է, այս ակումբը բոլոր լրագրողների համար է, և ամենակարևորը, որ մենք կունենանք հավաքատեղի, մենք կունենանք ազատ ճշմարիտ խոսք լսելու հնարավորություն։ Նախընտրական շրջանում ակումբից կարող են օգտվել հատկապես քաղաքական տարբեր բևեռի ներկայացուցիչները, քանի որ առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են, կազմակերպիչները վստահեցնում են, որ ասուլիսները բանավեճերն ու հանդիպումները լինելու են մեծամասամբ քաղաքական բնույթի։ Պիտի կազմակերպենք բոլոր թեկնածուների հետ հանդիպում, բանավեճ։ Ես ավելին չեմ ուզում ճակերտները բացել, բայց այն ինչ որ հնարավոր չէ հեռուստաընկերությունների տաղավարներում, այստեղ հնարավորություն կա։ Մարսպետ Արթուր Ալբանդյանը համոզված է, որ ակումբը աշխատելու է թե պետական, թե ոչ պետական կառույցների համար, ինչպես նաև նպաստելու է այդ կառույցների թափանցիկ աշխատանքին։ Նա նաև վստահ է, որ Լոռի ակումբի միջոցով շատ հիմնախնդիրներ իրենց լուծումը կստանան, և քանի որ այն հանրությանն է պատկանում, հանրությունն իր հերթին ևս մասնակից կդառնա աշխատանքներին։ Հանրության մասնակցությունը բնականաբար կբերի նաև մասնակցային կառավարման։ Այսօր որևէ մեկիս համար գաղտնիք չէ, որ ամբողջ աշխարհում մասնակցային կառավարումը ամենաարդյունավետ կառավարումն է։ Ակումբի բացումը ոգևորել էր ոչ միայն մարզային իշխանություններին, նաև մշակույթի, արվեստի և լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Լոռու մարզթերթի խմբագիր Մամբել Միկոյանն ասաց, որ ակումբի բացման անհրաժեշտությունն իսկապես մեծ էր, հատկապես նախընտրական շրջանում, այն նաև ստեղծվել է ի նպաստ ժողովրդավարության։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում նշեց, որ ժամանակի ընթացքում պարզ կլինի, արդյոք ակումբը ծառայում է իր նպատակին։ Թե ինչքանով կնպաստի ժողովրդավարության, դա ժամանակը ցույց կտա, հիաշի կարևորը, որ նման հնարավորություն աստեղծվում։ Զուտ հնարավորության տեսակից ողջունելի է, բայց դե գործելակերպի տեսակետից, կարծիքների արտահայտման հնարավորության տեսակետից, թե ինչքանով այդ հնարավորությունները կօգտագործվեն, կիրառվեն, դա ժամանակի ընթացքում գտնվում։
ունեն ընդեզակացին։ Արթուր Սակունցին մտահոգում է այն հանգամանքը, որ իրավախախտումները, մարդկանց իրավունքների ոտնահարման դեպքերը տեղական լրատվամիջոցներով չեն լուսաբանվում, քանի որ վերջինները սստները գտնվում են բավական լուրջ պրեսինգի տակ։ Ինչպես նշում է Արթուր Սակունցը, սրա պատճառով շատ տեղական բնույթի հարցեր բարձրացվում են երևանյան մամուլի ակումբներում։ Ինչևէ, նա հուսով է, որ ակումբի աջակցությամբ հնարավորություն կունենան արտահայտել իրենց տեսակետները և անդրադառնալ մարդու իրավունքների խախտման փաստերին։ Почему? На каком основании? Объясните, почему меня задерживают? Почему задерживают? Почему задерживают? Давай быстрее! Москвայի ոստիկանությունը ապրիլի 1-ին հերթական անգամ խոչընդոտել է անուն արդար ընտրությունների կարմիր հրապարակ դուրս եկած ընդդիմադիրների զբոսանքը, խորհրդանշական զույգ սպիտակ ժապավեններով ակտիվիստների մի մասին ոստիկանությունը բերման է ենթարկել։ Ваша акция незаконна! Уважаемые граждане!